Մենք այսօր որոշել ենք շփվել մեր ակումբի մասնակիցների, մեր աղջիկների ու ոչ միայն երեխաների հետ։ Այո, այն մարդիկ, ովքեր ունեն երեխաներ։ Այն մարդիկ, ովքեր ունեն երեխաներ, այո։ Շատ լավ։ Եվ առաջինը, ով ունի երեխա, իհարկե մարդ, ով ամենաերկարն է ապրում։ Լուիզա Ներսիսյան, Լիլի Թոխացյանն այսօր մեր հյուրը։ Բարև Լիլի ջան, բարև։ Մի բան կարող եմ խնդրել։ Ձեզ մոտ միշտ հյուրեր են գալիս, որ ցենց վեր են կամ դարիջին բարևում են։ Ես եկամ տենց։ Արա, արա։ Օ՜։ Համարցակ սկսեց Լիլիթը։ Ո՞նց ես։ Շատ լավ, դուք ո՞նց եք։ Իսկ հունիսի 1-ն է այսօր երեխաների պաշտպանության օրը։ Քեզ պաշտպանված զգում ես։ Շատ։ Ձեր մոտ այնքան ջերմ է ու պաշտպանված։ Ես ինձ շատ պաշտպանված եմ զգում, չեք պատկերացնում։ Շատ լավ։ Հիմա մի հատ հարց ենք քեզ ուզում տանք, որ վստահ եմ բոլորին հետաքրքրում է։ Թաքուն։ Թաքուն, բայց Լիլիթ ջան։ Մամատ քանի տարեկան է։ Ոնց որ թե 100 չէ։ Հայրը աղանդաշատ դերասան է, մայրը աղանդավոր դերասանուհի, դու որոշել ես արդեն ինչ ես դառնալու, երբ մեծանաս։ Երևի թե դերասանուհի ենց։ Մենք քեզ արդեն տեսել ենք բազմաթիվ տեսահոլովակներում։ Դե չեմ ուզում խառնեմ տրադիցիան, որ այդքան գնում է դերասաններ, ես դառնամ բժիշկ, սա խառնվի իրա։ Հա։ Ինչ ա։ Բայց բախտդ բելա, որ խակեիստներ չեն։ Լավ, մեր ծափարությունները քեզ Լիլի ջան, ապրես, ապրես։ Խնդրում եմ փոխանցեք Նոյ խոսափողը։ Մեր Զարայի տղան է Նոյը։ Մեր ծափարությունները։ Մի հատ Նոյ ջան, կանգնի, թող քեզ տեսնեմ բոլորը, հələ տեսեք, հələ մի հատ տեսեք։ Բաց ես Նոյ ջան, բարև։ Բարև։ Ֆոնց ես։ Լավ։ Ինչ ես անում հիմա։ Շուտ Ա, իսկ այս հրաշալի հագուստը ով է ընտրել քո համար։ Հայրիկս։ Ով։ Մամաս։ Մաման։ Մաման։ Շատ լավ, դիզայներ անաև Զարան։ Մի բան հարցնենք, էլի։ Մաման տունը ասում է, մեզանից ու ամենաշատը չի սիրում, տենց բաներ խոսում են տունը։ Չէ։ Չէ։ Իսկ տղեկ, տղեկից ու ամենաշատը չի սիրում մաման։ Հոլա, օրին սիրում է։ Բոլորին սիրում է։ Չի լինում որ մեկին էս եղքս։ Զուտ, ասա դինաս, դե չի ասա։ Չի լինում տես բանը։ Ես ասեմ, որ Նոյը ուզում է մեծանալ, նա երազում է դառնալ ԱԱՑ-ի աշխատակից։ Պարոն Բանեցյան, պատրաստի կադր ունենք, ոչ մի գաղտնիք չասեց։ Ճիշտ ասացի, չէ՞ Նոյ, ուզում ես ԱԱՑ-ի աշխատող դառնալ։ Հա։ Մենք քեզ էլ հիմա բարձր կծափարենք։ Շատ բարձր կծափարենք։ Ու կշարժվենք դեպի Մարիա Մաթևոսյանի որդին, Արտյոմը։ Մեր Մաշայի տղան, Արտյոմը, բարև Արտյոմ, բարև։ Բարև։ Քշորն էլա Զարան ընտրել։ Ոչ։ Չէ, Զարան չի ընտրել։ Արտյոմ ջան, դու ինչ ես երազում դառնալ, երբ մեծանաս։ Հակեր եւ շպիոն։ Հակեր եւ շպիոն։ Այսինքն չես վախում նոր Նոյը կբռնի քեզ մի օր։ Չէ։ Չէ։ Նոյ, շպիոն ուզում դառնա։ Ինչ են մտածում ձեր մոտ։ Արտյոմ, սիրած աղջիկ ունես։ Հա։ Իա։ Ինչ է անում է։ Սաֆիա։ Ինչ։ Սաֆիա։ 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 Իսկ Սաֆիան գիտի որ դու իրան սիրում ես։ Ա։ Իսկ դու եթերից կխոստովանես սեր իրան։ Այո։ Հա, այն տեսա խցկին նայ ու ասա։ Այ այստե։ Այստեղ նայ ու ասա։ Նայնդեղ, մի համաչի։ Նայնդեմ, նայում են, տնեցիքով նայում են։ Ասա, ասա։ Սաֆիա, խոյտրակ մի օր, ասա։ Ասա, այնդե նայ։ Դժվար է, չէ՞։ Այո։ Դժվար է, չէ՞։ Բա որ դեմդ լինի, ինչ դժվար կլինի։ Ոչ, իշ լավ, վերջի զանգին կանի, կխմի կանի վերջի զանգի օրը։ Արտյոմ։ Լավ, մի դեպ պատ։ Ո՞վ ասա։ Արտյոմի հետ կապված։ Բարձր ծափան ենք Արտյոմին։ Ուզում ես, ուզում ես, ուզում ես գամ իրար հետ ասենք։ Կամ իրար հետ ասենք։ Այո։ Հա։ Ահա, եկա, ես այստեղ մտնում եմ, ուրեմն ու ասում եմ։ Սոֆիա, Արտյոմը քեզ շատ ասում, չէ՞։ Ինչքան։ Արա մի բան է դու ասա, արա։ 10000։ 10000, վсё, 10000 սիրում ես, ափան եք Արտյոմին։ Եվ գանք արդեն ավելի, բայց ես մեծ սիրով խոսափողը կփոխանցեի նաև այս սեղանում կրկին նստած մեկ երեխայի, բայց չի կարա ինձ թվում է շատ բարձ խոսա։ Մեր Չարենցի տղան է այստեղ, եկեք բարձր ծափարենք, շատ բարձր, ամենապուճուր։ Հələ, դենանք ոնե պապակասի։ Պապա։
Ես այստեղ ես կա։ Այդպես վերցրեց արդեն մոտա քեզ մասնագիտությամբ։ Ասա պապա։ Ասա Սոֆիա։ Ասա Սոֆիա, արդյոմը քեզ շատ ա սիրում։ Չէ, չէ, լավ, էլ այդպես բան է հեռու ամենում։ Ճիշտ։ Ծափար ենք նաև։ Մեր շնորհակալություն Հրաշքին։ Եվ արդեն տեղափոխում եք մի քիչ ձախ ավելի նստած երեխաներին։ Երեխաներ, որոնց դիմաց դրված է անանաս, ելակ, մրգեր, երևի թե հասկացաք, մեր պրոդյուսերի երեխաներն են, եկեք ծափարենք։ Երեք երեխա իրեն կարող է թույլ տալ միայն պրոդյուսերը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգանքներս։ Լավ եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, մերսի շատ։ Գոհարիկ, Կարինա եւ Համուլ, Համլետ։ Մեր ծափարությունները։ Համլետ, արդեն մեծ է Համլետ։ Համլետ, այո։ Գոհարիկ, մի բան հարցնենք, էլի։ Պապան տունը չի խոսում, մեր աշխատավարձերը երբ են բարձրացնել մանկանց մասը։ Չի խոսում։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Իսկ դու այսօր երեկոյան կարաս տենց խոսակցություն բացես, հետո մեզ ասես։ Կփորձեմ։ Ձերի է։ Ասես ես նստած էին ոնց որ, պապ ջան։ Են չորս դու գրեգնես լավն են, նենց լավն են։ Անպայման։ Հա։ Պարզ կարճ։ Միքսել Համուլի հետ շփվենք։ Համուլի հետ շփվենք։ Համուլը ֆուտբոլի է գնում։ Համուլը ֆուտբոլի է գնում։ Համուլ ջան, ֆուտբոլի, ուզում ես շարունակես ֆուտբոլը, ֆուտբոլիստ դառնաս։ Այո։ Այո։ Այսինքն մի 20 տարուց Համուլի մասին հումորներ կանենք բեմից։ Չէ։ Իսկ Համուլ, դու հարցակվող ես, պաշտպան ես, կիսապաշտպան, դարպասապա, ի՞նչ ես դու ֆուտբոլի։ Հարցակվող։ Հարցակվող։ Պրոդյուսերի տղեն էլ ի՞նչ պետք է ասի։ Պաշտպան չի սա։ Փոխանցենք նաև խոսափողը Կարինային, այո։ Բարեցի, ծափար։ Դու արդեն որոշել ես։ Դու ինչ ես դառնալու։ Ես դառնալու եմ ծրագրավորող։ Ծրագրավորող։ Ծրագրավորող, այո։ Փողոտ գործեր ճիշտ ընտանիք, ամեն ինչ իդեալական հաշվարկած։ Լավ, մեր ծափարությունները Վլադիմիր Սահակյանի եւ Գերեթիկ Սահակյանի հրաշալի երեխաներին եւ Ումասկլավի պրոդյուսերի երեխաներին ներկայացեցինք։ Հիմա եկեք ներկայացնենք երկրի պրոդյուսերի երեխային։ Այստեղ է երկրի առաջին երեխան, տենց կարելի է, չէ՞ ասել։ Մեր շատ սիրելի Նիկոլ Փաշինյանի դուստրը, բարձր ծափարենք Շուշան Փաշինյան։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շուշան ջան, ինչպե՞ս ես։ Լավ։ Ես ինչա։ Ուտելիքները տեղափոխվում են այս։ Պրոդյուսերը երեխան է, ճիշտ ֆայմ։ Մորով են պրոդյուսերի երեխաները։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Իսկ ձեր տանը աշխատավարձերի մասին խոսակցություն չկա երբեմն։ Դե այսօր որ գնաս։ Շատ լավ, ո՞նց ես։ Լավ, դուք։ Մենք տեսնում ենք, դու նաև ակտիվ ես ինտերնետում, չէ՞։ Բլոգներ ես։ Ժամանակակից մասնագիտությունը, չէ՞, դարձել բլոգը։ Խնդրում եմ, բացատրի մեզ տարիքով մարդկանց, հատկապես չարենցին, ինչ է բլոգ վարելը ընդհանրապես, ինչ է դա։ Բլոգը հիմա շատ զարգացած է։ Շատերն են նայում YouTube-ում հիմնականում բլոգերը ու ինձ էլ շատ հետաքրքիր է անել ու հիմնականում նաև դժվար է մի փոքր, քանի որ նախ ժամանակի հետ իմ դասերը հիմա շատ են, արդեն վերջացան դասերը, բայց դասերի ընթացքում ես շատ ուշուշ էի գցում վիդեոներ YouTube ու այդպես փողոքում եմ, որ ես ուշուշ եմ գցում, բայց հիմա արդեն փորձում եմ ավելի շուտ անել։ Շուշան ջան, մի հատ կարևոր հարց եմ ուզում տամ, ինձ թվում է բոլորը նաև կաջակցեն ինձ։ Նոր տարուն, այս տարի նոր տարուն Women's Club-ի ամանորյա հաղորդման ժամանակ ես արեցի քո հայրիկի նմանակումը։ Լավա, որ սենց խախանդանցավ այս պահը։ Հետաքրքիր է տանը դիտել է։ Այո։ Հենց 11-ին թե Չէ, ավելի շուտ դիտել ենք, հենց ես եմ դիտել եւ քույրս։ Հետո ցույց ենք տվել արդեն հայրիկին, մայրիկին, հետո արդեն հյուրեր եկան ու իրանց հետ նայեցին։ Ավանեցին։ Այո, շատ։ Հունիսի 1-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ծննդյան օրն է։ Եվ օգտվելով առիթից իհարկե։ Ուզում ենք շնորհավորել շատ խորհրդանշական օր է ծնվել մեր վարչապետը եւ իհարկե մենք համոզված ենք, այո, որ մեր երկրի ոչ միայն բոլոր երեխաները, այլ նաեւ բոլոր քաղաքացիները միշտ կլինեն պաշտպանված։
Լավագույն մաղթանքները եւ շնորհավորանքները Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Միանգամից Տափանեկ Շուշան Փաշինյան։